Առնետը վերջացավ, թևակողում ենք ցուլ համաստեղությունը, որ իրենից աշխատանք ան ներկայացնում։ Ցուլը աշխատանք։ Ամբողջ աշխարհը պետք է լինի աշխատասեր, որովհետև հիմա հատկապես հայ ժողովուրդը շատ պարապ մնաց։ Շատերը աշխատանքից հանեցին, որպեսզի գնան միտինգների, ես չեմ կարող դա չասել, ցույցերի, չմտածելով, որ պետք է աշխատի, որ մարդը փող ստանան տանք բահի։ Հետո գները կթանկանա, հետո ապրանքը լավ չի լինի, աշխատանք եթե չկա, ոչինչն էլ լավ չի լինելու։ Ու չմոռանանք, որ ցուլն իրենից ուժ ա ներկայացնում։ Թող մարդիկ իմանան ցուլը ինչքանով ա ուժ, եթե բոլորը շատ ու շատ իրնային Հիսուսի խաչված վիճակով, ցուլն ա։ Հիսուսի ամբողջ մարմինը ցուլի գլուխն ա, որ ինչքան հզոր ա։ Հիսուսի ձեռքերը վերև բարձրացրած դա ցուլի պոզերն ա։ Այս սապատը ամբողջ մարմինն ա Հիսուսի, այսինքն ուժ ա իրանից ներկայացնում ցուլը։ Այդ տարին ա մեր 2021 թվականը համարվում է ուժի տարի, աշխատասիրության տարի, համառության տարի։ 21 թվականն ավելի մեղք կլինի համեմատած 20 թվականի հետ, բայց չեմ կարող ասել ասենց շքերթների մեջ կլինենք, ուրախությունների մեջ կլինենք։ Ինքը ավելի շատ համարվում է մաքրման եւ պատիժների տարի։ Ստուգման տարի է, շատ բաներ պետք է ստուգվի, ճշտվի եւ հստակեցվի։ Դա Սատուրնից է գալիս, որտեղ Սատուրն մոլորակը գտնվել է ջրհոս համաստեղությունում եւ Յուպիտեր մոլորակն էլ է ջրհոսում լինելու, դա կլինի 17 դեկտեմբերի կսկսվի արդեն։ Պատիժներ կլինեն շատ, հանցագործությունների պատիժներ կլինեն, բացահայտումները, մենք եկեք չնայենք անպայման այս մեր պատերազմի դավաճանությունները, շատ հարցեր է, շատ։ Ընտանիքներում էլ, անհատներ հետ է կապված, պատիժներ կա ու եկեք նաև չնայենք, որ պատիժ անպայման պետք է բանտ լինի մարդ, կախաղան հանվի, որ համարենք պատիժ։ Երկնային պատիժներ շատ է տալու։ Հենց կարող է հիվանդությունները շատ փիս լինեն, հենց կորոնայով լինի, որ մահան խուսափել է, հիմնական 21 թվականի հիվանդությունները անոթներին կվերաբերվի, շնչուղիներին, միգրեն գլուխը, գլխի հետ կապված նևրոսներ կլինեն եւ շրջապատը մարդիկ շատ կշփվեն իրար հետ, շատ ամբողջ ավելի կշատան, այս ամբողջ եմ ասում, որտեղ իրար ամբողջը իրար չեն հասկանում։ Որը որ այդքան ճիշտ չի, որտեղ ջրհոսի հակառակ նշանը դա առյուծն է, առյուծը դա ինքը արքա է, ամեն մարդ իրան պետք է արքավայարի պահի, բայց ոչ թե ամբարտավանդեց, որտեղ տարբերությունը շատ կա։ Չնսեմանա, չէժանանա, չցածրանա, չբամբասի, չչարախոսի, չանիծի, որը շատ է։ Իմիջիալուց տեսեք միշտ ասել եմ խոսքա բերում ես հիմա ասեմ։ Մեր հայ ժողովրդի մեջ անեծք ավելի շատ է, քան աղոթք ու լավ բարի խոսելը։ Մեր հայ ժողովուրդը մոգեր չունի, բայց ունի անեծք, որ ավելի վատ է։ Մոգերը, որ մեր Հայաստանի մասնախոսքս, որ կախարդություններ են անում, ասեմ թուղթուգիր են անում, դա պետք է ասվի պարտադիր 21 թվականի համար, որտեղ քանի որ ինքը համարում է օդի նշան, ավելի մաքուր պետք է լինի ամեն ինչը։ Անեծքները շատ դժվար է, ավելի քան այդ թուղթուգրերը, որտեղ այնքան անգրագետ ձեռագրեր գոյություն ունեն, եթե մարդը միամիտ գտնում է, նշանակում է այդ գիրը իր հեչ բան է։ Անող անգրագետ աղել երա ոչ էլ կաստի, ոչ էլ թող ուշադրություն դարձնի, բայց անեծքների տակ չընկնի, որտեղ դա սարսափելի բան է։ Իսկ հիմա 20 թվականի ինչքան կանանց մոտից բերաններից դուրս եկավ անեծքը։ Շատ վատ է, տա Աստված, որ 21 թվականն այդ անեծքները վերանա, որպեսզի երկինքը պարզանա, կապույտ լինեն, լուրջ կապույտ, որ ասում է մարդիկ իրար լավ տեսնեն ու ճիշտ հասկանան, մեզ համախմբել է պետք միասին։ Ասեցինք ինչ է սպասվում 21 թվականին, Ռուսաստանը համար լավ չի լինի, մենք էլ Ռուսաստանից կարճացենք, ես չգիտեմ ինչքանով ասեմ, դա ասեմ, թե չասեմ, ես որոշել եմ կտրուկ հարցը փակել քաղաքականության, չնայած Մոնտանի աստրոլոգիան դա ինձ քաղաքականություն է, մեր մարդիկ էլ չեն ուզում հասկանանին ինչ իրականում գիտականորեն է ասվում, իրենց ուզած ձևով են ուզում հասկանա, որ այդքան ճիշտ չի։
Դուք ինքներդ կորոշեք, տեսնեք, արժե մենք ռուսի ձեռքի տակ կլնել թե ոչ։ Ես չեմ պատասխանի սա, դուք ինքներդ որոշեք, որտեղ 21 թվական հենց դա է ասելու։ Մենք միանանք Ռուսաստանին թե ոչ, որ այդ հարցը շատ է շոշափվելու։ Պատերազմը դեռ չի վերջացել։ Պատերազմը չի վերջացել, քանի Մարս մոլորակը գտնվում է Խոյի համաստեղությունում, իսկ դա դուրս է գալու հունվարի 8-ին։ Բայց ես միշտ իմ այցելուներն գիտեմ, մի 2 օր, մի շաբաթ ավել եմ տալի այդ նշանակված օրից մոլորակի։ Համարենք մինչև 10 հունվարի։ Բայց դա չի նշանակում, որ եղավ հունվարի 10, պատերազմը լրիվ վերջացավ։ Անձրևը, որ գալիս է գետերը թացանումը, ժամանակ է պետք, որ այդ խոնավությունն էլ անցնի, չէ։ Դա այդպես հեշտ չի։ Այդ չի լինի, ինչը որ մենք տեսանք հոկտեմբեր-նոյեմբեր ամսին։ 21 թվականը նման բան չի սպասվում, բայց Ռուսաստանի լավ չի լինի, որ կարող է մեր վրա ազդի։ Հունվար ամիսն էլ ես կարող եմ ասել, Պուտին պապայի վրա էլ կարող է լավ չազդի։ Այն պետությունները, այն երկրները, ու կրկնել եմ այդ բանը նորից եմ կրկնում, Հռոմի պապից սկսած։ Երբ որ մեր Հայաստանին խախանդեցնում էր, հանգստացնում էր, մի արեք, տերոր պետք չի, պատերազմ պետք չի արուն թափել մեջի, միան ճառել ու լոլոներ ենք մենք լսել։ Որ կողմից որ գալիս էր հարձակվողականություն, որտեղ մեծ երկրները լավ էլ գիտեն ով էր մեղավոր, արմատը ինչեր ու ինչեր լինում այդ ամեն ինչը, այն նրանց դու լրվածներ։ Եվ էլի աստրոլոգիայով եմ դա ասում, դա իմ տեսակետը չի։ Այն երկրները, ովքեր մեզ ձեռք չեն մեկնել, միան լոլոներ են ասել եւ կողքից էլ միգուցե ուրախացել են, չգիտեմ, իրանք պատիժներ են ստանալու։ Հենց 21 թվականը դա է բերելու։ Դա է բերելու, որտեղ մեր հայ ազգին նեղացնել, խաբել, տարածքներ վերցնել, դավաճաններ սարքել արհեստական ձևով չի թույլատրվում։ Ուղղակի մեր ժողովուրդը, ես այդ բառը ասեմ, աղմախությունն է, որ միասնական չէ։ Մենք էքստրեմալ պայմանների, վիճակների ժողովուրդ ենք համարվում։ 2021 թվականը մենք պետք է շատ ուշադրություն դարձնենք մեր գիտելիքին։ Իսկ ինչ վերաբերում է զգուշությունը, քոթի նշանա ջրհոսը, որը տալիս է, նաև ես մոռացա զգուշացնել, Սատուրն մոլորակով է դա տալիս, շատ հին մարդկանցից հին գործեր հետ մենք կշփվենք։ Շփումներ կլինի, այսինքն հին հարցերը հետ կգան, հասարակությունը կշատանա ու երկրներ փոխելու, որոշ ճանապարհներ կբացվի իհարկե, երկրներ փոխվելու հարց կլինի, բայց առաջի պլանում ընկնում է Ռուսաստանը։ Արդյոք Ռուսաստան կգնանք թե ոչ, Ռուսաստանից հետ կգանք թե ոչ։ Ես տեսել եմ նույն աստրոլոգիայից ելնելով, որ հայազգը պետքա ծաղկի ու ինչ որ մենք կորցրել ենք, այստեղ Ղարաբաղի մասին չի խոսքը, մեծ ավելի շատ հողերը։ Իրենք պետքա հայտ կան եւ այն մարդիկ, ովքեր որ դրսում են գտնվում, էմիգրացվել են, գաղթել են, հետ պետք կան։ Ու երկիրը ծաղկացնել մեր հողագործությամբ, այգեգործությամբ, անասնապահությամբ, գինեգործությամբ, նաեւ շինարարությամբ, որտեղ մենք լավ ճարտարապետներ ունենք։ Դա սպասվում է մեզ, այս հիմա է դեկտեմբեր եւ հունվար ամիսներն է շատ կարեւոր, մենք արդյոք միասնական դուրս կգանք այդ վիճակից, որն լավը գա։ Ինքը մի քիչ հեռու է, այդ իմ ասածը, բիտոնը մեծ պատ է, այդ պատը մենք պետք է կոտրենք։ Ու չսպասենք, որ ռուսը կամ ամերիկացին կամ մեզ օգնի, դա չի լինելու։ Այս խաղերը ես նորից եմ ասում, ինչը որ հիմա կատարվում է, բոլորը խաղ է։ Խաղ։ Մենք ոչ մի բան չունենք, ազատ անկախ ենք համարվում, բայց այդ ազատ անկախը չի երևում։ Գիտելիք է պետք մեզ, ամեն առաջինը Հայաստանի համար։ Զենք արտադրելը շատ եմ դա կրկնում, դիվանագետներ պատրաստելը, որ շատ կարևոր է, որ մենք չունենք, հենց այս ոչ դիվանագիտության պատճառով է, որ այսպես եղավ, ոչ էլ ունեցել ենք։ Ուզում եք այն Դեմիր Քոչարյանի ժամանակվանից նայեք։ Ովքեր են մեր դիվանագետները, եթե ճիշտ դիվանագետ լիներ, մեր երկրի հիմա sense չէր լինի։ Ես ամեն ինչ գալիս է, ապագա չկա, ամեն ինչ գալիս է անցյալու ներկայի միջև։ Եթե երեք մեր երկրի դիվանագետը ճիշտ լիներ, մենք այսօր հողեր չենք անցնի։ Ես շատ հնից եմ գալու, ես 2-3 տարվա բան չեմ խոսում։
Լևոնի Ղարաբաղի պատերազմի ժամանակվանից գալիս եմ, բայց շատ ինչ եմ էլ ուզում գնամ։ Թեկուզ այն ժամանակերը վերցնենք, հետո մեր ազգը ճիշտ կռվող տղաներ են մենք, որտեղ մենք հանուն հայրենիք ենք գնում, ոչ թե հանուն ինչ որ մի փողի կամ ուղակի։ Հանուն հայրենիք ենք գնում, իրոք լավ տղաներ ունենք, բայց մեր հայրին պատերազմ չի կարելի։ Մենք ընտրված ազգ ենք։ Մեզ չի կարելի, ամբողջ պայքարը գնում է առաջի քրիստոնեություն ընդունած ժողովրդի վրա։ Ու դա արդեն ուրիշ տեղից է գալիս, բոլորն ուրիշ տեղից ու մենք ունենք, ասեմ դա պետք է ասեմ, սպիտակ թուրք, որ ավելի վատ է, քան այն սև թուրքը։ Հիմա 21 թվականը, եթե մարդիկ ուղեղներն աշխատացնեն, այ կտեսնեն ոնց կբացվի ով է սպիտակ թուրքը ու սև թուրքն է լավ, թե սպիտակ թուրքն է լավ։ Թուրքը մնում է թուրք։ Բայց մենք չմոռանանք, որ Թուրքիան ծաղկած երկիր է։ Նայեք Ստամբուլը, նայեք Երևանը, նայեք Բաքուն, նայեք Երևանը։ Նայեք ընդեղի գիրգրականություն, մենք եթե ինչ ենք գնում ընդեղից հագուստ բերում, գնում ընդեղ հանգստանում, ինչի համար։ Բայց մենք լեննական է, վարպետների քաղաք է համարվել, ամեն ինչ ունել լեննական է։ Ամեն ինչ են ֆաբրիկաները, գործարանները, ու գնում են Թուրքիայից են բաներ բերում։ 21 թվականը ես չեմ կարող ասել, որ պետք է Հայաստանը ծաղկի։ Ամբողջ երկրներում հրահարություններ, պատերազմական վիճակներ, սադրանքներ գնալու, ամբողջ աշխարհի։ Եթե ոնց կլինի հենց թելերով կապված են բոլորն իրար։ Տենց չի լինի, որ Հայաստանի մա պետք է ոտքի կանգնի, ամեն ինչ լինի, ժամանակա պետք է ամեն ինչի։ Ես էլ եմ կրկնում, Հայաստանի վիճակը բոլոր աշխարհի երկրներ չէ, որ այսպես կա ծրագրում շատ հնուց պատմությունից եկած։ Շատ հին պատմությունից եկած։ Եթե մարդը գրագետ եղավ, ինքը ամեն ինչը շատ ճիշտ կհասկանա։ Ու այս ամբողջ սխալները որ կան եւ ուրիշ երկրներ հետ, որտեղ շատ երկրներ պատերազմ են տեսել եւ սահմաններ են կորցրել, քաղաք են կորցրել, հետո ոտքի են կանգնել, չեն նստել վայվույներ արել։ Երուսաղեմի նայեք, Գերմանիայի նայեք, որ մեկն ասեմ ամեն տեղել Չեխիան։ Ոտքի կանգնեցին, ամեն ինչ եղավ։ Կարգին, ամեն ինչ իրանք ունեն, մենք վայ, անդադ վայվույ, չի կարելի այդքան ողբար լսակել։ Գիտելիք է պետք, որպեսզի մարդիկ միանան իրար, մեր աղոթքներով, Աստված մեզ շատ է սիրում մեր ժողովուրդը, մենք ոտքի պետք է կանգնենք ու ոչ մեկի վրա հույս չտնենք։ Սա է միակ պատասխանը, որ թվին ուզում եք վերցրեք։ Սրանից հետո, որովհետև 20 թվականը հայի համար համարվում էր կողմնորոշման տարի, հենց կոնկրետ հայերի համար, որպես աճեղ ջուր դա էր ասվում, դրա համար մեզ հարվածներ տվեց, ծայրահեղությունների տարի տվեց եւ դժվարությունների։ Այ կողմնորոշվել, մենք ում կողմն ենք, ինչ ենք մենք անելու, ոնց ենք անելու, սա է, դեռ տարին չի փակվել։ Ու խավարումներ եղավ 6 խավարում մի տարվա մեջ, դա շատ է, դրա համար այսքան վատ բաներ եղավ։ Շարունակվում հաջորդ տարի 4 խավարում կլինի, դրա համար մի քիչ մեղք կլինի։ Այդ փորձերը մենք պետք է վերցնենք, որ այդ սխալները չկրկնվի։ Ու ղեկավարներին հանգիստ թողենք, ոչ մեկին դավաճան չանենք, Տեր ինքը կորոշի ով է դավաճան ով չէ, ու չի կարելի ժողովրդի ասած են մեր երկրի այբը հանել դուրս, որ ամբողջ աշխարհը մեր վրա ծիծաղի։ Բա հպարտազգ ենք մենք խոսում, թասիպից ենք խոսում, ամաչում ենք, մեզ գետնով տվեցին, մենք պարտվեցինք։ Ուր եք բամբասում կեղտոչար բաներ ասում, որ ընկնում Ալիևի ականջին նալընտեղից սպարտ ուրախ կոր կռմա ուրախ։ Ասում այդ չեք դուք։ Այս ենք մենք ուզում։ Թվում է թե որ մեկ ուրիշ ղեկավար գա, Պուտինն էլ գա մեզ դառնա ղեկավար, նորից էլի մենք սենց ենք կլնելու, դա մեզանից է։ Այս թվականների եթե վերցնենք 21 թիվը Ղարաբաղի սահման հետ կգա, 22 թիվ հետ կգա, ինչ որ տարեթի որ վերցնեմ, մոտակա Ղարաբաղի հարցը կողմնորոշվելու դեռ ոչ։ Դեռ ոչ, լիովին Ղարաբաղի հարցը չի որոշվելու։ Այդ հարցը միշտ ասես ծանծնված գնդակին ման, մենք են կոմենտ տշելու, մենք ես կոմենտ տշելու։ Որոշ ժամանակ անցնելի կպայքարենք, էլի բաներ հետ կբերենք։ Սխալ է դա, մարդիկ են դրանով գնում։ Հիշում եք մի անգամ ես ասել եմ, եթե լսել եք այդ եթերներից, որ ամբողջ Հայաստանը կինա քարտեզը, որ նայում եք,
Այդ գլխի մասը, տեսեք, գլխի մասը վերցրեցին, հիմա պոչի մասից են խփում։ Քարտեզը որն է մեկին է, հիմա այն պոչի մասն է սկսում արդեն պակասեցնել։ Իսկ մեջտեղը Ղարաբաղը դա սաղն է։ Մեր փիճուր բալիկն է, որ մենք պետք է սիրենք Հայաստանը, Ղարաբաղին, սիրենք փայք-փայք ու իր համար դոշ տանք։ Բայց ինք ուզում է փախնի։ Սաղն է դա։ Արգանդից ուզում է փախնի, դուրս գա Հայաստանի։ Չգիտեմ ուր գնա։ Գնա Ռուսաստանի երևի, դրա համար էլ անձնագրեր են փոխում։ Չգիտեմ։ 21 թվականը վերջապես մեր հայ ժողովուրդը, քանի որ համարվում է գիտելիքի տարի, մեր հայ ժողովրդին ստիպելու է։ Չնայած տեսեք, Յուպիտեր մոլորակ ամբողջ աշխարհին է վերաբերվում ամբողջ մարդկությանը, բայց քանի որ Հայաստանը ինձ 21 թվականին տեսավ այսքան վատ իրար հետ վատը, հենց շեշտը կդնենք Հայաստանի վրա, որ այն բնավորության գծերը, որ մարդիկ միշտ իրանց մեղքը բարդում են ուրիշի վրա, իրանց պատասխանատվությունը իր պիտի հարևանն է մեղավոր, որ իր կատուց սատկել է, այդա պետք է իր մեջից հանի, որտեվ դա ճիշտ չի։ Ամեն մարդ իր մեղքը թող իր մեջ տեսնի, որտեվ Սուրբ Գիրքն էլ ագրում մեղավորը մարդը չի, այլ մեղքն է։ Բոլորիս մեջ այդ մեղքը կա, մենք մեղքով ենք դուրս եկել այս աշխարհ, դրա համար էլ մեզ տրված է ապաշխարություն։ Ու մեր սխալ արարքները երբեք ոչ մեկի վրա չբարթեք, որտեղ այդ մեր ազգի համար մեկ ցավոտ կողմն է ու սխալ կողմն է։ Միշտ մեղադրել ենք մենք ուրիշին մեր սխալների համար։ Երեխան դաշ չի սովորում, մեղադրում ենք, որովհետև այն մյուս երեխան գորգռացել է։ Ամուսինը կարա դավաճանի խմի, կինը մեղադրում է նրան, ամուսնուն կամ կեսօրին կամ տալին, բայց չի մտածում, որ իր մեջ այդ մեղավորությունը կա։ Մեղավորությունը մարդու մեջն է, ինքը պետք է 20 թվականի կա, որ ինքը ավելի շատ լույսի տարի է համարվում, ոչ թե հողի, մթի, հետո նորարարություն է կոչվում ջրհոսի տարին նորարարություն է։ Եթե այն մարդիկ, ովքեր մեղք են գործել, նու մեղավոր են եղել, թե այս քաղաքական ասպարեզը լինի, թե ընդհանրապես յուրաքանչյուր մարդ պետք է գիտակցի իր սխալը, իր մեղքը, իր կործած հանցագործությունը, իր կործած սրիկայությունը, դավաճանությունը, բոլորը, որովհետև ջրհոս ինքը տալիս է շրջապատ, հասարակություն, ժողովուրդ շատ, նշանակում անհատ չի։ Անցյալ տարի 20 թվականը այդ եղջյուրեր ինքը 50-50 էր տալի, հիմա 21 թվականը 50 չի տալի, ինքը ընդհանուր է տալիս, բոլորին, բոլոր մեր հայ ժողովուրդը 21 թվականին վերջապես պետք է ուղեղն աշխատացնի, մի հատ լավ խփի պատովը, որ լավ աշխատի, զասերենի եղել այնտեղ ուղեղի մեջ, այդտեղ պետք է մաքրվի։ Ու հասկանա իր սխալ, իր հանցագործություն, ինչ իր մատը փուշ մտավ, հարևանի մեղքը չի, ինքն է մեղավոր։ Ինքը պետք է հանի ամեն ձև ուղեղն աշխատացնի հանի, որպեսզի մեր, եթե ամեն ընտանիքում բոլորը կարողացան այդպես մտածել, ով ուզում է լինի, մենք միանշանակ ոտքի ենք կանգնելու։ Հենց ինտերնետի տարի է, տեխնիկայի սարքավորումների տարի է, նոր բաներ է շատ լի, դա մինչև անգամ բժշկության մեջ էլ է նորը լինելու տեխնիկայի, 21 թիվը դա տալու է, նորություն և նորարարություն։ Թող բացանեն գտնեն դալի նկարները, որտեղ Հիսուսը մտնում է իր թանգարանը, Հիսուսը խաչված ոնց որ գաքո վրա։ Այդ այս ձեռքերը վերև ու այնքան հետաքրքիր պարզ ցույց է տալի ցուլը։ Ես հիմա կասեմ, դուք ինքներդ պատկերացրեք։ Հիսուսը խաչի վրա ձեռքերը վերև պարզած, դա նորից եմ կրկնում, պոզերն է ցուլի։ Աչքերը ցուլի, Հիսուս տակի թևերի տակն է, այդ ինձ բացատրեմ, որ պատկերացնեք։ Ու բաշը ամբողջ մարմինն է, դալի նկարի վրա շատ պարզ դա երևում է, որ վերև ես նա ոնց որ կաբրատ։ Այդ ուժն է, որ մտնում ես թանգարան ու տեսնում ես, որ ուժ է քո վրա են գալիս, այն բոլոր մարդիկ պետք է հավատքի կան։ Ու քահանաներին էլ չփնովեն։ Թող չփնովեն ճիշտ բան չի, իրանք իրանց պատիժն ունեն։ Իրանց պատիժն ավելի դաժան է լինելու, քան այն մյուսներին, որոնք սխալ բաներ են արել։ Այդ գրված է Սուրբ գրքում, թող բացանեն կարդան։
Դեռ դեկտեմբերի վերջ կլինի էլի սպասվում է հրահարություններ։ Ես այդ բառը ասում եմ հրահարություն մեղմ եմ ասում, այդքան մեղմ չի։ Մեղմ չի։ Եվ այս պատերազմի հիշում եք քանի անգամ դուք էլ են անցյալ հաղորդումներին ասում եք, չէ՞ որ դու ասեցիր պատերազմ չի լինելու, բայց էլ եղավ, հետո սկսեցիր ինչ անել։ Սա պատերազմ չի, հայ ժողովուրդ ջան։ Այս որ եղավ սա պատերազմ չի, սա կեղտոտ, շատ կեղտոտ մի հատ խաղ է մեր հայ ժողովրդի գլխին, որ դեռ շարունակվում է։ Ես չգիտեմ էլ ինչ ձևի ասեմ, ես տխուր եմ, շատ տխուր եմ։ Իմ հումորները վերացել է։ Ես տեսնում եմ ինչա կատարում, խելքի թող գան, այս ինչ են անում։ Այն զոհվածների հոգիները են նատակված, հրաշալի, մեկը մեկից լավ տղաներ ու բոլորը մասնագիտություն ունեն։ Շնորհալ երեխեք են, իրանց հոգիները ջղայնանում են։ Իրանք վերևից նայում են ասում են, ես ինչ եք անում հայ ժողովուրդ, ծնողներ, մամաներ, պապաներ, ես ինչ եք անում։ Մեզ չի կարելի դա։ Իրանք հենց այնպես չգնացին այս աշխարհից։ Հենց այնպես չի իրանց այն 30-ին, 40, 60 տարեկաններ նա ուրիշ բացատրություն ունի։ Իրանց կյանքի տևողություններ, բայց սրանք առաքինությամբ են եկել, իրանց ծրագիր հետ էր։ Որովհետև այնքան կեղտոտություն, ստորություն, սրիկայություն, դավաճանություն, թալան, ես չգիտեմ էլ ինչ բառ ասեմ, մեր հայ ազգի մեջը կար եղել էր վրան, այդ տղաները մաքրեցին։ Իրանց արունով մաքրեցին ու էլ էս տգիտության, էլ էս ամբոխ եմ ասում, ես ուզում եմ ասեմ տաբրնումն է լինում գնչուներին։ Այս տաբրը չի ուզում ուղեղը հասկացնի, բոլորն էլ ավարտած, մտում չգիտեմ ինչ տաններ են, ճառեր են գոռում խոսում։ Իրանք պետք է գիտակցեն հասկանան, այս ինչ են կանում, արունը դեռ չի չորացել։ Թող հավաքվեն իրանք անեն բոլորը մի բան միասնական լինեն։ Հասկացանք վարչապետը սխալ է, ինչա թող միասնական լինեն։ Միասնական լինեն, որ այս երկերը ոտքի հանեն, կկործանվենք մենք, ես տեսնում եմ դա։ Իրոք կկործանվենք, մենք էքստրեմալ իրավիճակների ժողովուրդ ենք համարվում։ Մեկի մատը փուշ է մտնում, ամբողջ սփյուռքը ու մենք խառնվում ենք, սփյուռքն ավելի քան մենք։ Դե միասնական լինենք, իրար լսենք, քանդուրժենք, սիրենք ու ապաշխարենք, թե չէ մենք կորցնենք մեր պետությունը։ Իրոք եմ ասում, ես չեմ վախացնում, բայց ասում եմ, որովհետև սպասվում է տենց բաներ։ Այս միջև այս ամսվա վերջն է, դեկտեմբերի վերջ։ Էլի կմփոց կլինի, դրա համար միասին պետք է լինենք, ընդրանից գնանք տներ, բացանենք մի հատ պատմություն, այս ինչ որ հիմա կատարվեց, սա դաս է մեր, վարչապետի համար էլ է սա դաս համարվում, որ ինքը չհավատա, սուտը շատ է, ես ընդեղ Փաշինյան չեմ տեսնում, ես չգիտեմ ինքը ով է, իրոք չգիտեմ, Այն իրան նոր ընտրված ժամանակների, որ մի քիչ ասում է, թողեք, թող աշխատի իրան մի խանգարեք, լույս պետք է բերի, ջերմություն բերի, ես ես արդեն տարու կես ավել, ես չեմ տեսնում, ուր է Փաշինյանը, ես չգիտեմ ինքը ուր է, ինքը ով է, հետո է այդ մարդը, նա մեզ աչքերի մեջ խոսում է ուրիշ բան, չգիտեմ որտեղ է, այս ինչ են արել այս մարդու գլխին, մի հատ հոս թափվի, պախարակում են, ընտանիքին կողմ են ցեխ, ինչ ասես անում են, ձեն չի հանում, շշմել է ինչ աղը, երևի թողտուկիր են արի վրան, չգիտեմ, հա, այդ թողտուկրից խոսում եմ ինչի համար, որտև իմ աշխատանքի ձելնելով, անդադ ենց հիմար հարցեր են տալի թողտուկիր, զզվել է, իմ ամենա զզվելի թեման է այդ նարցով խոսելը, փոխանակ ապաշխար են, մի հատ ուղեղներն աշխատացնեն, ինչի մատս փուշ մտա, ուրեմն թողտուկիր են արել, ով արել ատառը, դե գնա գտ Հայաստան լիք ատառ կա, ես շատ անհանգստացած եմ մեր երկրի համար, շատ անհանգստացած եմ իրոք ու 21 թվականը պետք է մեզ թափ տա, բայց մինչև 21 թիվ մտնել է հունվարից, փետրվարի սկզբերն է, մի հատ պետք է զգանք ինչ են կանում, հերիք ասենց հիմարավարի բան, այդ որ առաջվա իշխանությանը սենց ասենք, հա, գահնկեց, արեցինք, տես ոնց ենք հավաքված իրար լաց են լինում ուրախությունից, այդ ենց պետք է լինենք, այդ ենց պետք է լինենք, որ մեր երկիրը ոտքի կանգնի, որ ոչ մի թշնամի, թուրքն ով է, չկարողանում ես ոչ մի բան անել, մենք երբեք չսպասեք, որևիցե մեկը հենց թեկուզ ռուսը առանց վատ լինելու ես դասում, որտեվ գիտեմ են ռուսանն ու տալիս եմ պախարակվում եմ հենց դրսից, բայց ես իրականություն եմ ասում, թող Փաշինյան չլինի, թող չգիտեմ ով լինի,
Մի հատ ինչ որ Իվանով գա, էլի նույն բանն է լինելու։ Մենք պետք է միասնական լինենք, ոչ մեկի վրա հույս չդնենք ու չսպասենք, ոչ էլ մունատ գանք, որ ինչ որ այս ազգը մեզի չի օգնի, ինչի պետք է օգնի։ Եթե մարդը իր տամիջ ինչ որ մի բանից նեղվում է, 4 ասինքին կոնքի մարդը, ինքը պետք է դուրս գա այդ վիճակից, ոչ թե սպասի հարևանը գա իրան մի բաժակ ջուր տա։ Իմ տունը այս հարևանի կարող է չթույն գցի այդ հարևանը։ Ինքը շահ ունի, որ ինձ բերում է մի բաժակ ջուր տալիս։ Սա դրանքը շատ է։ Մինչև 22 թվականի հունվարի վերջ շատ եմ դա ասում, շատ եմ ասում ու հիմնավորված եմ ասում աստրոլոգիայի ձելներով իհարկե դեզինֆորմացիան ապա տեղեկատվությունը շատ է գնում 90%-ը ամեն ինչի սուտ է, այդ սուտը այնքան է ուռել, այնքան է ճոռոքացել, որ մարդը արդեն չգիտի ինքը ով է։ Մարդը նայում է իր հալուն չգիտի ինքը ով է։ Ես գագոն եմ, թե գագոն չեմ, ով եմ։ Հայլու մեջ նայում է չգիտի ինքը ով է։ Որտեւ այնքան կեղծի, այնքան են մարդու գլխին կաթաստում, անդադ նույն բանը։ Հոգնեցնող է դառը, եթե այդքան հայրենասեր են, այդքան սիրտները ցավում են, բոլորիս եմ ասում, մենք պետք է ապաշխարենք ամենակարևորը ու հիշենք այն երեխեքին, այն անմեղ երեխեքին, որ գնացին այս աշխարհից։ Ինչ հերոս տղաներ են, ինչ հերոս, ես խոսում եմ 23 տարեկան տղա հետ, որը մարտի դաշտում ա եղել ու իր կողք այդ 18 տարեկանը զոհվել, այն ինչ անվախ էր գնում առաջ, մենք պետք է հաղթենք, մենք հաղթելու ենք։ Էլի կհաղթեն, եթե վերևից չխփեն կարկոտի նման։ Ես չեմ ուզում վարչապետին մեղադրեմ, ոչ մեկին չեմ ուզում մեղադրեմ, ոչ Քոչարյան, ոչ Սերժ, որտեվ սխալ է։ Ես որ ասեմ, սխալ է, որտեվ չի կարելի։ Ես կարող է զարմանալի լինի հիմա իմ ասած ինչը որ կասե, ես ճիշտ է զոհերը կան հատակվել են, իրանց հոգիները գոյություն ունեն, ես շատ խորը վիրավորված եմ մեր հայազգի տգիտությունից, մեր հայազգի այդ ահավոր կեղտոտ բերաներից, երիտասարդ աղջիկների բամբասկոտությունից, իրանցից ոչինչ չներկայացնում, չկռված, չգիտես կի Ղարաբաղն ինչա, այդ տղաները անգյալ ու ղզիկ բամբասկոտ, որ կնանիք այդ լեզու են դնում ու կեղտոտ բաներ են խոսում, վիրավորված եմ դրանից ինչի համար, ով է ադրբեջանցին, ով է քուրդը, ռուսը, թուրքը, չգիտեմ ով, որ պետք է մեր ազգին փնովի։ Այն Սոլովյովը, Եսիմովը, ինքը ով է, որ մեր հայազգի մասին բաներ խոսա։ Մենք ենք դա թույլ տվել։ Մենք թույլ ենք տվել, մենք այնքան բաներ ենք խոսացել, Պուտինն ամեն ինչ գիտի։ Պուտինը գիտի, այսօր ես ինչ ճաշ եմ եփել։ Սոլովյովը գիտի, հարևանս այսօր տոլմա եփես, թե չէ։ Որտեղից գիտի։ Որ ամեն ինչ գիտի մեր հայազգի մասին, բոլոր Ալիևը գիտի, որովհետև մենք բերաներս բացել ենք, հիմար դուրս ենք տալ ամբողջ Facebook-ը անեցքա ու հայոյանք։ Իրանք դա գիտեն, իրանք դա կարդում են։ Կան մարդիկ կարդում են, թարգմանում են, իրենց ասում են, ու կան որ լավ էլ հայերեն հասկանում են, ու իրանք առանց ծիծաղեն մեր վրա, այ դա է վիրավորական։ Դա վիրավորական է, ոչ թե կանգնել ընդեք Նիկոլ Դավաճան, Նիկոլ դուրս տար, ուրիշ ճար չկա այնտեղ։ Զզվելի է դարել արդեն։ Այս որ գոռում են չեն հասկանում, որ Փաշինյանի բան ավելի են բարձրացնում, որտեղ բոլորը գիտեն ինչա տենց լինում։ Ես կուզենայի, որ բոլոր այս մեր պատերազմական ու այս դժվար տխուր վիճակից մենք դուրս գանք 21 թվականը լավատեսությամբ ու հավատքով ու սիրով, սիրենք իրար առաջներում այնքան լավ սովորույթ կար շատ լավ, որ նոր տարին ամեն նոր տարին առավոտ բոլոր մարդիկ հարևանները գնում էին իրար տներ նոր տարի շնորհավորելու կամաց դա վերացավ դա շատ վատ բան է, մտնում էր այդ օջախը մի բաժակ բարձրացնում էր, այն բլինչիկներ ուտում էր, որ բոլոր տներում այդ բլինչիկ կար, ուրախ շնորհավորում էր դուրս էր գալի, դա վերանում է։ Այդ լավ չէ, ինչ է նշանակում, ժողովուրդն իրարից մեկուսանում է։ Ես կուզենամ, որ դա լիներ, այդպես լիներ, ու կուզենայինոր պարտադիր եկեղեցի լիներ այդ օր ու աղոթքեն հարմերով սկսեին նոր տարին եւ հայկական սեղան լիներ։ Հայկականը մեր ամեն ճիրը, մեր հայկականն այն
Ես չեմ ուզում ասեմ, Պարսուս Տոլման ասում են ուրիշ, բայց մեր հայկականն է, որտեղ այնտեղ են մեջը որ կա, դա լավ է։ Չեմ էլ ուզում զանազանել մեզ հայկականն է, սա պարսկականն է, սա թուրքականն է, կերակուրա, որ տրված է տիրոջ կողմից բոլորին։ Վերջ։ Կերակուր, որ տրված է տիրոջ կողմից։ Թող հայ ժողովուրդը գլխին այլևս սուք ու պատերազմ չլինի, վերջապես հայ ժողովուրդը ուրախանա ու երջանիկ երեխաներ բերես աշխարհ եւ հաջողակ։ Ու մեր նահատակները թող վերևից տեսնեն ու ուրախանա։ Իրոք ուրախանա, որտեղ իրանց հոգիները մեր հայազգին պահելու են եւ կպահի միշտ։ Աստված բոլորիս հետ։